Վլադիմիր Ավաքյան բժշկական կենտրոնում արդեն գործում է ժամանակակից համակարգչային տոմոգրաֆը, որն ապահովում է ախտորոշման բարձր ճշգրտություն, հետազոտման գերարագություն, ճառագայթման նվազագույն չափաբաժիններով։ Հետազոտման պատասխանը տրվում է նույն օրը, հետազոտությունը կատարվում է առանց հերթի։ Վլադիմիր Ավաքյան բժշկական կենտրոն։ Սիրելի հեռուստատիտողներ, դուք միացել եք 21 TV-ին, օրդ բարի առավոտյան ժամանցային ուրախ հավես ու թեթև ծրագրին, ողջույն սիրելի գործընկեր, ինչպես ես։ Բարի լույս գործընկեր ու հիս, գեղեցիկ ու հիս, անկրկնելիս, սիրելի հեռուստատիտողներ, ես նույնպես ուզում եմ ձեզ ողջունել, այսօր փետրվարի 3-ն է, օրը 5-ի, մնաց 1 օր, աշխատենք ու… Հա, շաբաթ-կիրակին… Շաբաթ-կիրակին… Եվրոպացիները ունեն է։ Ես ուղղակի ուզում եմ ասել, որ այդպես ասում եք, մնաց 1 օր աշխատենք ու կհանգստանանք, իմ նման երևի շատ մարդիկ կան, ովքեր շաբաթ-կիրակի աշխատում են եւ չեն հանգստանում։ Հա, բայց կան մարդիկ, որ միայն շաբաթ-կիրակի են աշխատում ու ամբողջ շաբաթ են հանգստանում։ Եվ կան մարդիկ, ովքեր 7 օր աշխատում են եւ չեն հանգստանում։ Իսկ կան մարդիկ, որ ընդհանրապես չեն աշխատում։ Ա, եւ միշտ հանգստանում են։ Այո, եւ հանգստի ամենակարևոր բաղադրիչը հանգստի, օրը բարի հատվածը անպայման դիտելն է։ Ճիշտ եմ, սիրելի։ Այո, ճիշտ որոշում եք կայացրել։ Ուրախ ենք, որ միացել եք մեզ։ Մենք ձեզ համար պատրաստել ենք շատ հետաքրքիր հաղորդում, եթեր եւ ես կասեի նաեւ համեղ, ախորժաբեր, հա՞։ Լավ, փակագծերը շատ չեմ ուզում բացել, հիմա ժամանակն է լսելու բարի, օգտակար եւ բնական խորհուրդներ բժշկական գիտությունների դոկտոր Աշոտ Բարև ձեզ, արգելի հեռուստադիտողներ, շատ զարմանալի է, բայց այսօր կխոսենք ինչպես գիրանալ։ Իհարկե, մեծամասնությունը կանանց, որտեղ մեծամասնությունը, այլ չնշող մեծամասնությունը, բոլորը ձգտում են ավելորդ քաշից ազատվել։ Սակայն քիչ չեն նաև այն կանայք, որոնք ուզում են քաշը հավաքել, այսինքն գիրանալ։ Դա լինում է այն դեպքերում, երբ որ քաշը լինում է նորմալից պակաս, ապա այս դեպքերում կարող են առաջանալ տարբեր տեսակի հիվանդակին երևույթներ, ինչպես օրինակ անհատմամբ առաջանում է դաշտանի խանգարում, իսկ շատ նյարելու դեպքում նաև լինում է չբերություն, այնպես որ պետք է քաշը լինի նորմալ, որպեսզի ֆիզիոլոգիական բոլոր գործընթացները օրգանիզմում կատարվեն նորմալ վիճակով։ Ամեն դեպքում շատ կանայք կան, որոնք ուզում են գիրանալ եւ ինչպիսի խորհուրդներ կարող ենք տալ այդ կանանց։ Նախ, եթե քաշի կորուստը կապված չէ որևէ ներքին հիվանդության հետ, ապա այս պարագայում շատ կարևոր է սնունդը, ինչպիսի սննդից նրանք կարող են օգտվել։ Բնականաբար պետք է օգտագործեն դեղնուցներ, ճարպ, հաց, մսեղեն, օգտագործեն ընդեղեններ, որոնցից է օրինակ պիստակը, անկույզը, կաղինը եւ այլը, որոնք մետկանակությամբ ճարպեր են պարունակում։ Պետք է օգտագործեն սպիտակ հաց, հացը լինի սպիտակ, որովհետեւ նրա կալորականությունը ավելի բարձր է։ Պետք է շարժումները, եթե ինչ որ սպորտով պարապում են կամ այլը, որը քաշի կորուստի է բերում, կարող են դրանք սահմանափակել։ Եվ վերջո կարող եք կատարել նաև մեր խորհուրդները քաշը ավելացնելու համար։ Ինչպիսի խորհուրդ կարող ենք ձեզ տալ։ Քաշը ավելացնում է եւ օրգանիզմը նորմալ ֆիզիոլոգիական վիճակի է բերում։ Հետևյալ միջոցը վերցնում եք 1 կիլոգրամ խոզի ճար, այսինքն խոզի, այսպես ասած ռուսերեն սմալեց, դա խոզի փորի յուղն է, 1 կիլոգրամ կանաչ խնձոր, 1 կիլոգրամ մեղր, 10 ձվի դեղնուց եւ 1 տուփ կակաո։ Այս բոլորը լավ խառնելուց հետո դուք պահում եք սառնարանում եւ ամեն օր օրը 1-2 անգամ կարող եք այն քսել հացին, սպիտակ հացին, բնականաբար, եւ կարող եք կաթը խմել։ Սա հրաշալի եւ փորձված միջոց է։ Լավ է օգնում նաեւ կարտոֆիլը։ Կարտոֆիլը գիրացնում է օրգանիզմը, հատկապես հում բանջարեղենի հետ օգտագործելիս։ Օրգանիզմը գիրացնում է նաեւ լոբին,
ոսպը, ցիսերը, սրանք օրգանիզմը գիրացնում են, չնայած ինչ որ միտեղ հանդիսանում են նաև դիետիկ որպես, ասենք, սննդատեսակ, այն տեսակետից, որ նրանք հագեցնում են եւ մարդը այսպես ուտելու շուտ ցանկություն չի ունենում, բայց նաև նրանք հանդիսանում են մեծ կալորականություն ունեցող հատիկավորներ եւ օրգանիզմը գիրացնում են։ Լավ արդյունք է տալիս նաև դիադետի երկար օգտագործելը։ Դիադետը դա խորշ պալևոյ ռուսերեն, կարող եք պատրաստել դիադետով թուրմեր եւ օգտագործել, նախ շատ օգտակար է օրգանիզմի բոլոր տեսակի գրեթե հիվանդությունների ժամանակ, ունի քարամող հատկություն, լեղամող հատկություն, քրտնաբեր եւ այլ եւ այլ, եւ վնասակար ազդեցություններ չունի, կարող եք օգտագործել տևական ժամանակ եւ կարող եք վերականգնել օրգանիզմի քաշը։ Լավ արդյունք է տալիս սերուցկային կարակը, թթվասերը, սրանք նույնպես կալորական են եւ ավելացնում են օրգանիզմի քաշը։ Հարգելի բարեկամներ, սիրելի կանայք, եթե ունեք քաշի կորուստ նորմալից քիչ, ապա աշխատեք պահպանել նորմալ քաշի վիճակը ձեր տարիքի, ձեր կառուցվածքի համեմատ, որպեսզի ձեր մոտ չառաջանան անցանկալի երևույթներ։ Առողջություն, միջնոր հանդիպում։ Դեին շնորհակալություն բժիշկ Աշոտյանին ժողովրդական մեթոդներով հրաշալի խորհուրդների համար։ Վստահ եմ, որ դուք ինչ որ տեղ գրանցում եք, որովհետև սիրելի հեռուստադիտողներ, ինչ կատարվում է մեր եթերում, կատարվում է միմիայն ձեզ համար։ Եվ հիմա շնորհակալություն հայտնենք մեր հաղորդման գլխավոր հովանավորին, Արլեամ Կետլովին, որը իր տեսակի մեջ եզակի գյուղատնտեսական հոլդինգի Հայաստանում, որը ունի ժամանակակից եվրոպական տեխնոլոգիաներով ստեղծված ինտենսիվ մրգային այգիներ։ Արլեամ Կետլովում դուք կարող եք գտնել խնձորի տեսականի, ջրերի տեսականի, բնական հյութեր, մեղր եւ շատ ավելին։ Եվ շնորհակալություն մեր հաղորդման գործընկերոջը Վլադիմիր Ավաքյանի անվան բժշկական կենտրոնին, ասեմ, որ կենտրոնում արդեն գործում է ժամանակակից համակարգչային տոմոգրաֆը, որը ապահովում է ախտորոշման բարձր ճշգրտություն, հետազոտման գերարագություն, ճառագայթման նվազագույն չափաբաժիններով։ Պատասխանները տրվում են հենց նույն օրը եւ այդ ամենը իրականացվում է առանց հերթի։ Հասցեն Մոսկովյան 15, իսկ հեռախոսահամարն է 52 96 41։ Առողջացեք, սիրելի հեռուստադիտողներ, բժշկի կարիք լինելու դեպքում մենք տալիս ենք լավագույնին խորհուրդը, դա Վլադիմիր Ավաքյանի անվան բժշկական կենտրոնն է։ Շնորհակալություն, որ մեզ հետևում եք, շնորհակալություն նաև իմ գործընկերուհուն, որ այսպես անհամբեր համբերատար սպասում է, այո։ Այո, համբերատար սպասում եմ եւ ուզում եմ նաեւ սիրով եւս մեկ անգամ հիշեցնել եւ հորդորել, որ մեր հաղորդումներին կարող եք հետևել 21 TV-ի պաշտոնական YouTube-յան ալիքում, նաեւ բաց թողնված հաղորդումները եւ ինչու ոչ նաեւ տեսանյութերի ներքևի հատվածում թողնել բարի եւ դրական մեկնաբանություններ։ Այո, իսկ հիմա սիրելի հեռուստադիտողներ, մեր եթերում լինելու է գովազդ, իսկ Այլիայի ասած տարբերակով, եթե հետևեք մեր թողարկումներին, այդ գովազդին էլ չեք հանդիպի, այնպես որ կարող եք մեր YouTube-յան պաշտոնական ալիքին բաժանորդագրվել, ինչքան հնարավոր կոճակ կա, բոլորը սեղմեք, որպեսզի հետ չմնաք մեր ոչ մի թողարկումից։ Շնորհակալություն, որ դեռ մեզ հետ եք, եւ ես վստահ եմ, որ դուք շատ ացել եք հեռուստաէկրաններից այն կողմ, արթնացել եք, պատրաստել եք սուրճ, թե միացել եք մեզ, եւ մենք սիրով ուզում ենք ներկայացնել մեր այսօրվա հետաքրքիր եւ հարգարժան հյուրերին։ Սիրելի հեռուստադիտողներ, ես էլ ողջում եմ մի հատ այն զանգվածին, ովքեր նոր են մեզ միացել, ուզում ասեմ, որ օրը բարին է 21 TV-ի եթերում, իսկ մեր հյուրերը, որ տաղավարում են, մեծ սիրով կներկայացնեմ Արխա բլոգի հիմնադիր տնորեն Արամ Խաչատրյանը, որը ունի հրաշալի անուն եւ ազգանուն, այո, եւ Գոր Art Collection-ի տնորեն Գոր Հայրապետյանը։ Բարիո հյուրեր, ինչպե՞ս եք։ Լավ, դուք։ Հրաշալի։ Տեսնում եմ, որ լավ տաղավար եք։ Երկրորդ անգամ, հա։ Պայծառ տաղավար եմ, պայծառ դեմքեր, դուք էլ գունեղ, պայծառ ինչ-որ փուչիկներով եք համեցել։
Aram Jan, ես կարծում եմ, որ դու չես զլանա եւս մեկ անգամ ներկայացնես քո գործունեության մասին եւ այն մրցանակաբաշխությունների մասին, որոնք պարբերաբար եւ հաջողակի լինում են եւ իհարկե շատ մեծ հայտնիություն եւ սեր են վայելում ժողովրդի կողմից։ Սկսենք այնց նրանից, ինչու արխա բլոգ։ Ինչ է նշանակում արխա բլոգը։ Ես գիտեմ, բայց ո՞ւմ ասի, ես կսպասեմ, որ Արամ ասի։ Նախորդ անգամ ինչպես արդեն նշեցի, այս անգամ եւս կրկնվեմ, միջազգային կայք կար մշակութային արխանգելո անվամբ, սակայն երբ հետևում է այդ կայքին գործունեությանը մեր հոլիվուդյան աստղերին, ինձ ավելի շատ հետաքրքրեց ստեղծել իմը, ու քանի որ իմացա, որ փակվել է արխանգելոն, գրեթե փակվելու ընթացքում էր արդեն, միակը կլիներ այդ անվանը, ես բացեցի արխան ու հետագայում արդեն իմացա, որ անվանս եւ ազգանվանս տարի հետ նաեւ համընկնում է։ Այո, Արամ Խաչատրյան, արխա, շատ համընկնում է։ Բայց դա մի տուննավոր արված չէր, պատահականությամբ։ Պատահականությամբ էր։ Ոչ, պատահականություն պատահական չի, ասում են։ Պատահական չի լինում, ոչ մի բան, մենք պիտի վարենք։ Չէ, դուք թողեք այնքան հետաքրքիր գուներ եք։ Շնորհակալություն։ Լավ, նախքան իհարկե անդրադարձը մրցանակաբաշխություններու, մրցանակաբաշխություններին, ինչով էր զբաղվում արխաբլոգը, սկզբնական փուլում երբ բացվեց։ Միայն լուսաբանումներ, հարցազրույցներ մեր մշակույթի ոլորտի ներկայացուցիչների հետ, երկիշներ, դերասաններ, նկարիչներ, առհասարակ ինչ որ կապ ունի մշակույթի եւ արվեստի հետ։ Իսկ արդեն 2018 թվականից սկսեցինք արդեն կազմակերպել մրցանակաբաշխությունները, որը որ պետք է լիներ տարվա մեջ մեկ անգամ, դեռ 2017 թվականին մեծերին եւ փոքրերին համախմբել էինք մեկ մրցանակաբաշխության շուրջ, կոչվում էր Unique։ Իսկ հետագայում արդեն տարանջատեցինք Unique-ը եւ Happy Award Kids-ը։ Հա, Unique-ի ժամանակ։ Unique-ի ժամանակ ընդհանրապես լինում են հատուկ կենդ փոքրիկներ, մոտավորապես 3-4 երեխա, ովքեր որ մասնակցում են։ Բայց Happy Award Kids-ի ժամանակ արդեն իսկ Unique Award մրցանակաբաշխության մեր սիրելի դեմքերը գալիս են ողջունելու հենց փոքրիկներին, որը որ շատ ավելի ոգևորող է լինում եւ փոքրիկների համար, եւ իրենց ծնողների համար, եւ լսարանի համար։ Դա մի մրցանակաբաշխություն է, որը ոգևորում եւ ոգեշնչում է թե փոքրիկ ներկայացուցիչներին շոու-բիզնեսի, թե նաեւ արդեն հասուն կայացած ներկայացուցիչներին։ Եվ արդեն հասում, որովհետև ես ուզում հասկանամ, որ կան այդ բաժինները Unique, ես իմ World-ը եւ Happy-ները, ինքը ինչի համար է առանձնացված։ Ինքը երկիջ երկչույների մասով է, թե գեղեցկության ինչ որ։ Չէ, եւ երկիջներ, եւ մոդելներ, եւ սպորտի ներկայացուցիչներ, այսինքն մենք հաշվի ենք առնում արխա բլոգի թիմը, այսպես ասեմ, հետևում ենք եւ երկիչների ստատիստիկա ասված կա, որը որ երկիչներն էլ բոլորը տեսնում են, թե ով է առաջնային կարգում, ով է երկրորդ, այսինքն այդ ամեն ինչը, երկիչների կարտարած գործունեությունը, նույնիսկ անցյալ տարվա Unique Award մրցանակաբաշխության ժամանակ, երբ որ Ռուզաննա Ավետիքյանին հրավիրեցին, Ռուզաննան այստեղ տաղավարում էր նշեց, 3-ից 4 տարի գործունեությամբ չէր զբաղվել, սակայն Ռուզաննայի հետևորդների բանակը այնքան մեծ էր, որ անընդհատ գրում էին, մենք ուզում ենք տեստել նրան։ Օրինակ լինում է այսպես, տարվա ամենաոճային դերասանուհին, ամենապահանջված երգիչը, սակայն այս տարի հա անվանակարգերը հանեցին եւ փողեցին գործունեության համար տրվող մրցանակը, որտեւ անվանակարգերի դեպքում մտածեցինք, որ սխալ կլինի մեծերի մեջ տարանջատել, կատարում են աշխատանք եւ կատարված աշխատանքը պետք է։ Օրինակ կարելի է նման անվանակարգ նաեւ ունենալ այս տարի, տարվա
amena sirvați și șpteres sau urtavară. Lian, orinac, e cazar tasne? Ești nu recolem, Lian, arăt. Tasne, tu te faci anines? Ești arăt tarativă, murațele. E cazar tasne, tu te faci anines, e tarva lava cu interesa noi, Lia Zaharian, întrebeți. Mănca, hravireți ca urtavar, veți te amenin și până când să-ți gafniți, evo, paheți. Mi ce verci, paheți. Am varume, mărțanea că bașu, și am gartumem. Mi pa mora nu mes. Ha, mi pa mora nu mes vor cu anul mes. O, e sarte nai este gem. Ai așa te tac scrie asta, nu te tac scrie asta. Da, da, da. Am zis că am mic tva can nere can i vor. Ce stați fost tare nere în haiaz ghihamar? Ramar, cum ar să ne cabaș cu tune? Căneți, hai, ce tare. Mă areți, Xan mec tva canina areți. Xanin dat arte veți, cu rovete fargele pe cearnerov. Naiv, iravunc ciune în canelu. Sacan ier cu azar Xan mec tva canin mezi dejvarul cenerii ielnelov, cu rovete voci mșacuiti, volor din ercațuțici, Hansen, cerar num, vor ai caile catareș. Dinerii vor evita mijlocarul, hava care light can show business în ercațuțici ner. Բայց արեցինք, դժվարությամբ արեցինք, հավաքվեցինք, եղել է փակ նկարահանում միջոցառում, ինչի համար, որովհետև դա եւս մեծ դահլիճներ լցնելը կլիներ սահմանափակ քանակությամբ, այո։ Շատ բարի։ Բայց ստացված էր։ Ստացված էր։ Որի համար քեզ շնորհավորում ենք, թող որ 2022-ի մրցանակաբաշխությունը լինի այնպես, ինչպես որ պլանավորել ես, ինչպես որ ծրագրավորում ես։ Գոր ջան, անդրադառնանք քո գործունեությանը, այն կազմակերպության, այն ծառայությանը, որը որ հիմնել ես դու եւ որը որ շատ մեծ հաջողությամբ աշխատում է։ Մի փոքր կպատմեք։ Իրականում ես արդեն երևի թե մի 15 տարի աշխատում եմ մանուկների հետ, սկսենք դրանից, ահա։ Ու հոգեբանորեն ավելի ինձ հետաքրքրում են իրանք, որովհետեւ իրանք սպասելիք ժպիտը ոչ մի գնահատական չունի։ Այսինքն սովորական փուչիկից սկսած կարան իրանք ուղակի ժպտան, ու չակնկալ են դրա համար վճար կամ չգեմ սպասելիք հնարավոր է իրանց դեպքում դա թե չէ, իրանք մտածում են եւ իրանց փուչիկն է, իրանց առիթն է եւ ստացվեց։ Ինչով եմ զբաղվում, եմ մանկական շոուներով կոնկրետ ու այսպես ասված, տենց հաստիկ չկա, բայց DJ եմ աշխ, հայկական տարբերակով տենց հաստիկ կոնկրետ չկա, բայց երեխաները երաժշտությունն եմ ապահովում, միջոցառումն ենք ապահովում։ Այդ գործընթացի ընթացքում հասկանում եմ, որ երբ որ ես որ ներկա եի իհարկե այդ միջոցառման, տեսնում եմ, որ իրանք ինչքան են ուրախանում սովորական մի հատ փուչիկից ու մոռանում են կողքերն, ովքեր են հավաքված, որ բարեկամ, սեղանին ինչա դրված, հետևաբար իրանց պետք էր դա։ Ու հասկացա, որ դա էլ այնց պետք էր, որ ես ուզում եմ ուրախացնեմ ինչ որ առիթով։ Որոշեցի, որ ինքս բացեմ նման ծառայություն, փուչիկների հետ կազմված, ձևավորումներ, քաղցրավենիքների հետ կապված։ Եվ ի սկզբանե մանկականի հետ էր կազմակերպված, որովհետև սերը մանկականն է։ Հիմա էլ չի փոխվում իհարկե, սերը մանկականն է երեխաների հետ, բայց հասկացա, որ դա նաև մեծերին է պետք։ Երբ որ հաճախորդը ձեզ դիմում է իր երեխայի համար, հետո վստահություն ներշնչելով արդեն փորձում է իր առիթնել քեզ վստահի, որովհետև արդեն փորձը կա, որ բարեխիղճ է, ճիշտ է, ժամանակին է, ու բացեցինք արդեն Gorard Collection ֆիրման, որտեղ որ ներառված են արդեն փուչիկների դիզայնից սկսված մինչև ֆուրշետ, հարսանիք, ծնունդ, կնունք, մի խոսքով այնինչը որ ավելի հաճելի է, ավելի գն հարսանիքի սրահի ձևավորում, ամեն ինչ, սրահի, սենյակի հարսի, թեսայի սենյակի ֆուրշետը։ Այս հատվածում սիրելի հեռուստադիտողները, այն մարդիկ, ովքեր պատրաստվում են մեծ միջոցառման, ուշադիր հետևեք ու եթե հարկը կլինի, դիմեք, խնդրեմ մեր ընկերներին։ Օ, ես կարող եմ նաև երաշխավորել, որովհետև ես ինքս անձամբ փորձել եմ ձեր ֆուրշետներից եւ այդ ժամանակ էլ իմ հավանության մասին բարձրացան ինձ։ Ոչ։ Ինչպես էր կոչում այդ ռուբիչկաները, քունջութով։ Իրանք համեմունքներով է հավաքված, որովհետև կոնկրետ այնց անհատական, ոնց որ մեր ֆանտազիայով ենք աշխատում, այսպես ասեմ, փորձում ենք համեմունքը, ոչ թե կա ինչ որ սա դնում ենք։ Սա ֆուրշետի մասին է, չէ՞ խոսքը։ Հա, ասեմ, որ Սնունդի մասին է խոսքը։ Ամանորյա խառնաշփոթ ֆիլմի պրեմիերային, Գորը, այո, մենք կազմակերպեցինք ֆուրշետ ծառայություն, որպեսզի մեր հյուրերը, դերասանները մասնակից հանդիսատեսից, ովքեր որ կցանկանային ավարտին ֆիլմի իհարկե օգտվեն մեր ֆուրշետ ծառայությունից։ Արտակին տեսքը արդեն իսկ գրավիչ էր, ուրժալի էր, շատ։ Ես մտածեցա, համ տեսեցի, զգացի, որ շատ համով է եւ մնացի այդ սեղանի մոտ, ինչեւ որ ինչեւ կշտանալը։ Ինչեւ որ ավարտվեց ամեն ինչ։
Ու հաճելին այն է, որ անգերս… Որ ավարդվում է։ Չէ, հաճելին այն է, որ մարդ օգտվում է միջե վերջ, դա ավելի լավ է, եվ որ չոգտվ է, դա ավելի մեզ… Ասեմ ավելին, գորը նկատեց, որ շատ հավանել եմ և շատ հավեսով ուտում եմ, ասեց մեր պրոդյուսերին, որ կարող ենք վերցնել և օրը դարի առավոտյան ծրագրի նկարահանումների ընդմիջումներին լիան կարող է հյուրասիրվել, հա, դու էլ ես փորձել, ես չեմ փորձել, չես փորձել, կոմոդ ես եմ կերեմ էլ ակելի, ես եկա տեսա վերջներ, ամաններն էր մնաց, լիքը ֆուրշետ, տարբեր տեսակ, մեծ սևիկրա չկար, սևիկրան կերել էին մյուս հյուրերը, այո, դարյու միասա, դե այդ մի գաղտնիքն էլ ասեմ, սևիկրան արդեն իսկ խոստումնալից է, որ ինքը համեղ է, բնականաբար չեք փորձում մյուսները, մտածեմ։ Ես դրա համար, որ լիան ասաց համար է։ Դրա համար մենք սև էկրան չենք ի սկզբանե առաջարկում, որ դուք հասկանաք ինչ համեմունքներից ինչ կարելի է ստանալ։ Սև էկրան խանութներում էլ պատրաստի վաճառք կա, որ կարող են տունը օգտվել, բայց եթե ֆուրշետ ես առաջարկում, դու պետք է առաջարկես նա այնպիսի մի համեղ կերակուր, ոնց որ նույն խոհանոցում վաստակավոր խոհարարները ստեղծեն ուտես, որը տարբերվող էր ձեր ֆուրշետից։ Որ տարբերվի, թե հակառակ դեպքում ինքը ցանկացած կերակուր հիմա պատրաստի վաճառում են, որը ես առաջարկում եմ խոսենք ուրիշ բանից, որովհետև շատ սովածած է։ Հա, ստամոքսը հյութերը ակտիվանում է, երբ խոսում ես համեղ ուտելիքներից եւ նկարագրում, թե որքան ախորժալի եւ սիրուն են նրանք։ Երանի մեր հեռուստադիտողներին, չէ, երանի մեզ, որ մենք փորձել ենք։ Այս պահին կարող են բացել սառնարանը եւ ինչ-որ բան համտեսել, իսկ մենք մի բողոքիր, ոչ, չէ իսկապես կեցեք, չկա ֆուրշետից բանից փոքր ֆուրշետ, չեք վերել, ոչինչ, ճիշտն ասած առավոտ շուտ չուզեցանք ձեզ ծանրաբեռնել սնունդով, ասեցինք դեռ սուրճով լվոբաց, հաջորդ անգամ պատրաստվում եմ, ասենք քան միան եմ ստացեք, ուղղակի, չէ, ձեր մասին չմտածելով հաջորդ անգամ ավելի պատրաստ կգա, վերադարձանք, Սուրեն, ինչպես ես։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Հրաշալի է։ Գիտես ինչ է հետաքրքիր։ Երբևէ համագործակցել են իրար հետ, թե ոչ։ Այո, ինչ կապ ունեն իրանք իրար հետ, որ հիմա զույգով են մեր տաղավարում։ Իրականում ոչ միայն Արամի հետ կապ ունենք, այլ նույն Արամի եղբայրն էլ մեր գլխավոր թիմի գլխավոր անդամներից մեկն է, որը որ չի սիրում տեսախցիկներ։ Արդն է երևի։ Չէ։ Արանը։ Արան։ Արայիկ։ Արայիկ։ Ինքը մեր գլխավոր ներկայացուցիչներից է ինչ առումը, որովհետև մեր ֆուրշետներից բացի մենք դեկորացիաներ ենք պատրաստում, որը որ էլի դիզայնի հետ կապված ու հիմնական պատրաստվում է իր ձեռքերով, այսինքն ոչ թե գործիքներով, այլ հենց ձեռքերով, դրա համար մենք դարձել ենք մի հատ ընդհանուր թիմ, օրինակ ինչն է պատրաստում ձեռքերով, օրինակ լուսավորվող տառեր, թվեր, անվանական որ գրվում են մեծ, ինքը այնտեղ սիրուն դեկորացիաներ կա, տնակներ կամ մի խոսքով դեկորներ, որը որ մեր նախապես հասկանում ենք պետք է, ընդհանուր կապը, որ մենք ընդհանուր թիմ ենք, արխա բլոկը կազմակերպությունով անկախ ամեն ինչից լիարժեք զբաղվում է, բայց համատեղ նաև հետևում է մեր խանութ սրահին, որը գտնվում է Կոմիտաս 45 հասցեում, հա, խանութ սրահ կա, այո, ունենք խանութ սրահ, փուչիկներ, դեկորացիաների վարձույթներ, պայմանավորվածությունները մեր հետ, որտեղ որ կենտրոննա, որտեղ մենք, այնտեղ կարող ենք գալ պայմանավորվել արդի համար, Կոմիտաս 45-ը դա ընկնում է եկեղեցու Սաս սուպերմարկետի դիմացի մայթ, դիմացի մայթ, հենց դիմացի մայթում է, լույսերը որ կան, հա, լույսեր, փուչիկներով, փուչիկներով տեղը, փուչիկներ այնց գրված, ինքը մարը կրկին բացատրեցինք, չէ՞ տեսա, Սասի դիմացի մայթը փոքր ներքև, հենց աչ մայթի վրա, իջնող մայթի վրա, հա, հենց Սասի դիմաց, մի անգամ էլ որ ասեք, գլխավոր հովանավորի չափ գովացինք, խանութով զբաղվում է կոնկրետ Արամը, որովհետև մենք ֆիզիկապես ի վիճակի չենք համ խանութում լինենք, համ զբաղվենք դեկորացիաներով, ձևավորումներով, որը որ տարբեր ռեստորաններում ու տներում է լինում, հետևաբար պատվերները գրանցելով կամ փուչիկի ծառայությունները սպասարկելու համար, ընդհանրապես խանութով զբաղվում է մեր Արամը ու լիարժեք, այսպես ասեմ, տնօրինում է այդ ամեն ինչին, որը որ նաև մեզ օգնում է այդ հարցում, իսկ ձեր թիմում ունեք խոհարար նաև, խոհարար չունենք, ունենք ուղղակի մասնագետներ, ովքեր ֆուրշետներ են անձամբ դրանով զբաղվում են, կոնկրետ ֆուրշետի սնունդով են զբաղվում, ես զբաղվում եմ ծաղկային, փուչիկային Արամի եղբայրի հետ, Արայիկի հետ, դեկորացիաներով, եղբոր մեր Արամի, հաճան դեկորատիվ դիզայնի հետ հատվածը ձերն է, հարթարման, ընդհանուր վերջնական որոշումը իմն է լինում, լավ էլ ստացվել, թե որ, այսպես ասեմ, մի քիչ ինձ կմահաճ
վիճակով եմ նայում, որովհետև անկախ ամեն ինչից պատասխանատուն վերջում ես եմ լինում, բայց ընդհանուր թիմը, որ աշխատող է լինում, արդեն վստահ ես լինում ու արդյունքը միշտ բավականաչափ է։ Որ ամենատարօրինակ հատվածը, որ միջոցառման համար ցանկացել են միջոցառման տերերը, որ զարդարված լինի, քո համար որն է։ Օրինակ ես հարսանիքներ կա, որ գնում ես, բայց ես դի 5-րդ հարկ պետքա բարձրանաս 5 հարկ։ 5 հարկներ, ահա, ասեն, ամբողջ ճանապարհը, բայց ես դի կամ դիարջ։ Ես հասկացա, դա խթիդ է եւ ես վերջերս կարող եմ ասել։ Չէ, շատ եթե տարօրինակ եմ ասեմ, դա տարօրինակ չի ինչ առումով, որովհետեւ մարդիկ հիմա այդ հարգում են ապրում ու փորձում են ինչ-որ արդեն զարդարելու, չկամ ու։ Նույնիսկ դեսեր եմ, այո, որ հենց դուրսն էլ են զարդարում։ Այդն եմ ասում, դա արդեն տարօրինակ չի, դա նույնիսկ տարօրինակա որ չլինի։ Հա, մեր Հայաստանում արդեն դա տարօրինակա որ, այս ոչ թե տարօրինակը, արդեն մարդիկ կապում են ֆինանսի հետ, չգիտեմ, ավելի շատ դրա հետ են կապում, բայց տարօրինակ դեպք ես ցս կարամ պատմեմ, մի քանի եւ մի շաբաթ առաջ մեզ առաջարկ է եղել ձևավորել 104-ամյա տատիկի ծնունդը, որը որ ողջ չի, բայց ինքը իրան շատ էին սիրում։ Այդա տարօրինակ է։ 104-ամյակը։ Որտեղ է 104-ամյակը տանն էին ուզում անեն դիզայն։ Չէ, հենց իրանց հյուրասենյակում իրանք ծնունդ էին իրանք ուզում անեն, իրանք առաջարկ։ Իհարկե, մենք ինչ առաջարկենք արդեն, որովհետև տատիկը ողջ չի, որ իր կարծիքը հարցնեին։ Հա, տարօրինակ է, մենակ է հատվածը։ Հա, այդ դեպքն է, թե չէ մնացածը տարօրինակ չի, որովհետև անկախ ամեն ինչից թե հարսանիքը, թե ծնունդը մարդիկ այնքան երկար են սպասում, որ իրանց համար ինչ էլ առաջարկեն, դու պետք է ընդունես ռեալ, որովհետև ինքը սպասել է դրան մտածել։ Ամենակմահաճ հաճույքը, հա, ցանկությունը, որ լսել եք պատվիրատուից, որը զարմացրել է ձեզ։ Զարմացնել դեպք ա եղել, որ մի 3 օր մենք պայմանավորվել ենք ու հասկացել ենք, որ ինքը բարդ հաճախորդ է ու ըստ իրա պետք է աշխատեմ, այսինքն իմ ոճը, իմ առաջարկը նույնիսկ չեմ էլ օգտագործի, այսինքն ինքը ինչ ուզում է իրա ոճով, վերջում իրա հարցը եղել այն, որ դա սիրուն կլինի, ես կգողանամ դրանից, թե չէ։ Հասկացա։ Հետևաբար ես չեմ կարա այդ հստակ պատասխանը տամ, որովհետև ցանկությունը ձերն է։ Փոքր ժամանակ փուչիկը ասենք սկսում էին մազերին։ Մագնիսան։ Հիմա դրա փոխարեն հելիում գազով փուչիկներ։ Հիմա դա տարբերվել է։ Մեր ժամանակ է կար հելիում գազ։ Աշխատանքային գաղտնի տարբերությունը։ Ոքի չգիտենք դրա։ Թեթև աշխատանքային գաղտնի կա դուրս գալիս, բայց նույն տարբերակով հիմա երբ որ փայլով փուչիկներ ենք պատրաստում, թափանցիկ փուչիկների մեջ փայլեր ենք լցնում, այդ ձեր ասած գլխին չէ, բայց շորին էլ, որ կսում ենք փայլերը կպնումա կողքերը։ Գայ վերջ այս վերջին շրջանում շատ մոդայի կա դարձել, որ նախապես չեն իմանում սերը երեխայի փուչիկի միջոցով, բայց տեսնում են կապույտ ինչ որ բանակարգում կամ մարտական փայլեր են լինում եւ ըստ դրա պարզ է, թե կապույտ գույն է տղա է լինել, եթե վարդագույն է, ես ասեմ, որ դրանից անհունվարի դեկտեմբերի 31-ին 3 հատ պատվեր ենք ունեցել, մենակ դա ու մեզ զարմացրել է, որ մարդիկ նոր տարվա են պատրաստվում։ Շատ չէ, չի հրաշալի նվեր է։ Չէ, շատ լավ է, ինքն է նա, որ հենց նոր տարվա օրը դա այնքանով է լավ, որ մարդիկ ավելի դրական են ամեն ինչին, նայում ի սկզբանե տրամադրվում են, որ պետք է իրենց երեխան ծնվի, նույնիսկ իրենց համար սերը այնքան կարևոր է, որ նշում են այդ ամեն ինչը, դուրս գրում են մեծ աչիկով նշում, որ դիմավորելը մեծ տոն են դարձնում։ Ունեք այդ փուչիկներ, դուրս գրելու ամեն ինչ, չէ, իհարկե ամեն ինչ կան, այնცა որ մի քիչ կոպիտ է հնչում, բայց չէ, բար փորձում ենք չլինի։ Իսկ այդ սերը որոշելու համար նույնիսկ հիմա մենք փարթիներ են կազմակերպում, այսինքն այդ ամեն ինչը պատճառը դառնում, որ մեր հայազգը եւս մեկ անգամ մի հատ առիթ նշի ու քեֆ ուրախություն անի, բայց փուչիկների տարբերակ էլ կա, նետով էլ կա այդ սերը որոշելու։ Այո, վերջերս տեսա տենիսի գնդակով։ Հիմա ամեն տարբեր ծխելով, գունավոր ծխերով են կազմակերպում, նույնիսկ մի քանի հատ խափում են սերը, մի քանի։ Լավ, իսկ վտանգավոր չի այ նույն այդ ծնողի համար, մամայի համար, ով հղի գինա, պետք է այդ փուչիկը պայթացնեն, այդ վախը կամ այդ մյուսը։ Ծուխը, հա, կամ ծուխը կամ այդ մեջը։ Դե ծուխը անկախ ամեն ինչից բացօթյայում արվում, բացօթյայում էլ դուրսը մի քիչ հեռու պահում են, նույն ամուսինը կարա պահի, գինը չմոտենա էլ, բայց կարևոր է այդ էֆեկտն, որ գույնը ստացվեց, հասկացան ինչա։ Շատ հետրամաբան խաղայինն է, շատ հետաքրքիր լինում այդ դեպքում։ Հենց եմ ասում, ինչ որ նոր բան առաջարկում եք, հիմա նոր նորություն կա, որ ոչ ոք չի արել, կարան դիմեն ձեզ ու դուք լրիվ նոր։ Նորությունը, այսպես ասեմ, նորությունը սենս տենես լինում է, ինչ որ մեկի ֆանտազիան, ինչ որ տարօրինակ ձեր ասացի սկզբանը։ Հիմա ունենք հետաքրքիր մի հատ նորություն, որը որ մի քիչ էլի հումորային, խաղային,
sistemai միջոցով են հասկանում սեռը, այսինքն նույն այդ սպրիչներով հայերենացված ներարկիչով գույնը ավելացնում ենք այդ սիստեմայի տարայի մեջ ու հասկանում ենք կապույտը, թե վարդագույնը։ Իսկ նման տարբերակ ունեցել եք, որ միատոն, օրինակ սպիտակ կամ գրեմվի տորթը, տորթը կտրում են եւ մեջը կամ կապույտ գույն է լինում կամ վարդագույն եւ ըստ դրա պարզ է լինում թե ինչ սեռը եւ համել ուտում են համեղը վնասակար չէ առողջության, չի վախեցնում այդիկին։ Չէ, տորթն էլ է եղել, նույնիսկ տորթի մեջ այսպիսի տարբերակ կա, որ հենց ինքը գրվածքով են բարձրացրել, ամենա կապույտ ռոր վարդագույն, կապույտ վարդագույն, ի վերջինը ինչ դարավ դա է, այն որ տարբերակները շատ է ու ֆանտազիայի հետ կապված է, այդ սա ինչ որ ասում ենք, եղել է, լավ, մենք նոր բան կմտածենք, հետաքրքիր միտք, որ ուղղակի տանք ձեզ եւ դուք օգտագործեք կամ առաջարկեք ձեր հաջողությունների նախարարության աշխատակիցներից եք, հովանավորներից, որ մանավան կապ ունեք հենց այդ գունազարդ փուչիկների հետ, որը որ միշտ ճպիտ է պարգևում, միշտ զարդարում եք ուրախ առիթներ, դրա համար մենք ամպեմանք գրանցենք ձեզ մեր նախարարությունում։ Գրանցիր, ես ստորագրեմ։ Եվ խնդրում եմ այդ փուչիկը ցույց տվեք։ Ինչ է այդ փուչիկը, ինչ։ Սա մենք… Ես եմ գալու, ես հենց սկզբից ասեմ։ Մի վարկյան, լավ, դու այս փուչիկը վերցրի, ես մյուսը։ Բայց միչեմ վերցրել։ Ես նաև հանձնեմ երևի։ Դրանք վերցնեմ ես։ Հա, Գորարդ Քալեքշնի կողմից։ Սա էլ ձեզ եւ Լիային։ Լիա ջան, սա։ Շնորհակալ։ Ձևավորումների ցանկացած ձևավորման համար ձեզ հասնելու է 20% զեղչի քար։ Հա։ Բայց դա որպես նվեր քարտ դուք օգտագործեք։ Մեկ վարկյան էլի։ Դա օգնին ինձ, ուզում եմ սիրուն նաև էլ երկել։ Այսպես։ Մանուկ է 21 TV։ Դուք դիտում եք 21 TV-ին օրը բարի առավոտյան ծրագիրը։ Ոտից գլուխ գովազդ ենք մենք։ Գոր Art Collection։ Ա, ժողովուրդ Instagram-ի էջել ունեն Գոր Art Collection, գրում եք ու հետևում եք Գոր Art-ի Instagram-ի էջին։ Միայն Instagram-ի էջ ունի։ Facebook ունենք բացած, բայց ավելի շատ բաց առնի շարժվելու։ Բայց 20%։ Բայց այդտեղ դուք, հա, դուք եք։ Այստեղ ես ավելի շատ եմ ունենալու, այդ էի ուզում ասել 20% չի դինելու։ Այդ ուղղակի ֆիկտիվ է, ձերը տենց նվեր ալինելու, դուք հանգիստ կարող եք մոտենալ։ Դու 20%-ը օգտագործես, տենց եմ մոծր երեխալի շոյում եմ։ Հիմա կարանք պայթացնենք ինչ-որ բան։ Չէ, դրա մեջ։ Դրա մեջ չէ։ Ումից պետք է դու երեխա ես ասում։ Դե հիմա։ Ես չեմ տեսնենք, ասում ենք թե չէ։ Լավ, այսպեսի մի առաջարկել, ոնց որ Սուրենի շատ դուր եկավ այդ տարբերակը փուչիկի, ինձ թվում է ընկերներից ոնց է լինի կամ չգիտեմ հարազատներից որ լինի նման տարբերակ, համարը գրված կա։ Դուք մեզ դիմեք, դա մեր կողմից կլինի ձեզ նվեր, դուք ձեր ընկերոջը արդեն իհարկե կամ։ Այո, ճիշտ, շնորհակալ եմ, Աստված այդ նվերը լինի հենց ինձ։ Առավել ևս։ Հա, ես եմ։ Եսպես ասեմ, ձերը եթե լինի փուչիկով չի վերջանա, ավելի հետաքրքիր կդառնա։ Եթե ընկերներից լինի։ Եթե տորթա լինելու ես հրավիրեք, ես տորթը։ Տոլմա է լինելու մերը։ Տոլմեն բացում ես մեջի ինչ գույնի մի սեղով։ Այո, տոլմա բորշ է, կարմիրա, առանց բազուկա, ուրեմն տղա է։ Կամ լողակով է, չէ՞։ Իսկ չի լինի, յոգուրտը լինի, բացես տեսնես ինչ մրգով է այդ յոգուրտը, ասես դրա գալը։ Լավ, այսպեսի մի առաջարկ կանենք, եթե գա հասնի դրան, որ Աստված է շուտ լինի, Սուրեն ջան։ Սուրեն ջան։ Մենք ամենա կատարելագործված հետաքրքիր տարբերակը կմտածենք, որը որ կլինի իսկականից նոր Հայաստան։ Որը չի եղել։ Նոր Հայաստան։ Կլինի առաջին։ Ձեր նույնն ասած տոլման, ճիշտ է, իհարկե դա չեն կանի, որտեղ արդեն լսեցին հնարավորը փորձեն տարբերակը, մենք կանենք նորություն։ Այո։ Մենք փորձում ենք։ Եթե ուզում ենք նորություն անենք, վստահ եմ դրա մասին չպետք է խոսենք, եթե։ Չէ, խոսում ենք, բայց չէ, որ արեք տոլման դուրս եկա։ Կապված արեք, որ ուտենք, էլի։ Ուտելի։ Ես լավ, sense մի բան, Լիա ջան, ձեր անկախ ամենից ուտելունը կլինի։ Տորտը կլինի, բայց տորտը կրկնվելու է։ Մենք այստեղ հետաքրքիր պատրաստություն ենք տեսնում։ Եվ որն է դա։ Ինչ անակնկալ է սպասվում ես։ Անկեղծ ասած, մենք ուզում ենք, որ դուք պատրաստեք ինչ առումով, որ ավելի հետաքրքիր դառնալ մեր փուչիկների պատրաստելը, որովհետև ձեր մոտ երևի թե առաջին անգամն է լինելու։ Այո։ Դուք վստահ եք, որ ուզում եք մենք պատրաստենք։ Այնքան վստահ ինչ առումով։ Պետք է փչի, փչում ես, ասում ենք, ինչ որ մի բան ստանանք, չէ՞։ Սուրեն ջան, կարող եմ նույնիսկ տալ, դուք փչեք, եթե ուզեք։ Տվեք։ Պետք փորձենք հետաքրքրությունը տեսնենք։ Տվեք։
Պատրաստի կտանք լիային, լիան փորձի, չեք բախանում փուչիկների պայթելուց։ Պայթելուց չես բախանում, գույնը։ Հնարավոր է։ Գույնը ընտրի լիա ջան։ Կանաչ։ Ահա։ Ես փչում։ Դուր նույնի ինչ անում արա հետևից էլի, տես, ես ծկեցին։ Լավ ծկեք։ Այդ դու։ Քանի որ ուշ պետք է գործադրեք, Սուրեն ջան, երևի թե դա դու կանեք։ Գործադրեմ էլի, այսինքն ընկանում նասոս է։ Ահա։ Ստացվում է։ Ահա։ Հա։ Հերիքա չէ երևի։ Չէ, քիչ է կարող է։ Էլի արեք, որտեղ այնտեղ ինքը դատարկ տեղ ունի հələ։ Մի քիչ է կարող եք անել։ Պայթելու ավելի։ Չէ։ Մնում է կապել։ Պարապի դու։ Պարապի երկը կարապի։ Կապելը կարողանամ, կապելը ի՞նչ է որ կարողանամ։ Խնդրեմ, դիաժան, տալիս եմ քեզ։ Մի քիչ է, մի քիչ է, մի քիչ է։ Շատ լավ, շատ լավ, ես վաղացնում եմ էլի, պայթելու եմ։ Շատ լավ է, արդեն աշխատելու տեղը եք թողում։ Մի ամբողջ եթե դու այս փուչիկն ես ուզում։ Ուզում ես պայթի։ Ուզում եմ, ենք արդեն խանութում նոր փոխարին ուտել ես։ Հերիքա, հերիքա, հերիքա։ Հիմա փորձեք, կարակ կապելու հետ կապած, դիա ջան։ Կապելը կուզես ես կապեմ։ Հա։ Խնդրեմ։ Մի քիչ կապելն է դժվար։ Թող։ Նայեք, հիմա փորձենք դրանից սարքել, պատրաստենք ծաղիկի տերևը, պոչկը, այսինքն կանաչը վերցրել։ Կանաչը վերցրել, դու ծաղիկի տերևը պատրաստ։ Ես ստանով պատրաստեմ, դուք ուղղակի նայեք, այսպես։ Մի քիչ ներքև, ահա, աշխատելու տեղ։ Հիմա ծաղիկն է, չէ՞ լինելու վարկը։ Հա, չէ, սա տերև անենք, տերևը։ Ինչ արեցիք։ Ահա։ Էք ո՞նց ենք պատտած։ Հա, ուղղակի պահեք, ին, ահա։ Մի վախեցեք։ Հա, եղավ։ Նորից կփչենք, եթե պայթի։ Եղավ։ Ահա։ Էլի։ Որ ինքը ամուր լինի։ Հա։ Հիմա, նայեք, այսպես իրան ծալում ենք։ Ու պատտում ենք ովի։ Էք ո՞նց պատտած։ Ստացվի ձեր մոտ։ Այդ որտեղ պտտեց։ Նայեք։ Սա է, չէ՞։ Այսպես վերևը։ Հա, այս ի՞նչ է մոտ։ Ահա, լիա ջան, նայեք այսպես։ Հա։ Ուղիղ ծալեք։ Ահա։ Ու մի քիչ որ այստեղ։ Անեք պտտվ։ Այ ապրեք։ Ահա, ստացվում է։ Ահա։ Լավ է ստացվել, մնում է ուղենք դիա ջան։ Հա։ Ահա, ուղում ենք այսպես։ Նայեք, խաչին նման է դառնում ենք այսպես ու այն այ ապրեք, բերեք մեջտեղ ավելի, եթե վերևի հատված։ Всё, շատ լավ է։ Մի քիչ բերեք մեջտեղ, մի վախեցեք, իրան հանգիստ։ Всё, ստացվեց։ Շատ ծիրուն է։ Ահա, հիմա ծաղիկն ենք պատրաստում, դա մի կողմ ենք դնում։ Վերցրու ծաղիկն ենք պատրաստում։ Սա մի կողմ էր դնենք, էլի։ Մի քիչ ծաղիկը ճիշտ է, դժվար կլինի, բայց ոչինչ։ Նախսեք։ Նայեք, մի փոքր իրան տերևի նման, նայեք ծաղիկներ։ Այսպես պտտում ենք։ Այս սրանով ես պտտում։ Չէ, մյուս մասից սկսեք, որ ձեզ աշխատ, այս մյուս կողմից սկսեք, ահա, որ աշխատելու տեղ լինի վերևը։ Մի դոկ։ Հետո։ Ահա։ Նայեք, կապած տեղից վերց բռնեք, կապած տեղից ու պտտեք վրան։ Այ ապրեք։ Հետո մյուսն ենք ծալում, նայեք, կարակ այսպես թեկուզ մի հատված վերցնեք իրան։ Ահա։ Ստանում ենք չերթիկն ու ծաղիկի։ Չեմ հասկանում։ Հա, մի քիչ ինքը բարդ է, դա նորմալ է, որ դուք միանգամից այնպես չկարողանաք, որտեղ տերևի նման չի իհարկե։ Լավ, մենք հասկացանք, որ սա մերը չէ։ Նա ինչ արագ ու սիրուն պատրաստ։ Ծաղիկներից մեկը հանի։ Նայեք, ինչի համար է ասում աշխատելու տեղ։ Այս մասը մենք կարող ենք թողել, որ վերջում ծաղիկների համաչափությունը պահենք թերթիկներ, այսինքն կարող ենք հանգիստ տպրել։
Բետ։ Այստեղ էլի ֆանտազիան է, ինչ կստանանք։ Ահա։ Մոլորված մոծակները։ Յուրահատուկ։ Շատ գեղեցիկ ստացվեց։ Կարանք այդ ծաղիկին անուն որոշենք միասին։ Ես? Ահա, ոտեր ինքը յուրահատուկ կակտուս։ Կակտուս։ Շատ լավ նկնի, ես բռնեմ այս ծաղիկը։ Սա գիտեք ինչ ծաղիկ է։ Քամի արա, ճիշտ է տանում։ Ալեկոծված։ Ալեկոծված։ Երկար ճանապարհ անցած։ Մի խոսքով հեշտ է։ Շատ ձեր համար։ Բայց ինչևէ շնորհակալություն հետաքրքիր էքսպերիմենտի եւ հնարավորության համար, որ մենք էլ փորձենք ու հասկանանք։ Մենք լուրջ ենք խոսում ու։ Արդյոք, հա, մեզ մոտ դա կստացվի թե չէ, իրականում բոլորս թվում է թե հա դե փուչիկով ծաղիկ է ինչ է, բայց իրականում հետաքրքիր եւ բարդ աշխատանք է տարվում եւ ամեն մեկին չի տրված, ով կկարողանա շատ արագ եւ հմուտ կառավարել փուչիկները հատկապես։ Ես կարամ ես փուչիկով պուդել սարքեմ։ Ես տեսա դու ոնց ես ծաղիկ սարքում, որ մնաց պուդիան։ Լրիշ։ Շնորհակալություն հայտնիր։ Շնորհակալություն, որ այսօր մեր հյուրն էիք։ Ձեզ նույնպես շնորհակալություն նվերների համար։ Շնորհակալություն, որ թույլ տվեցիք իսկապես մենք էլ փորձենք այս հնարքից եւ իսկապես հասկանանք, թե ինչ կարեւոր եւ լավ աշխատանք եք կատարում դուք։ Ահա։ Ահա։ Եվ դուք ինչ կմաղթեք մեր հերոսներին։ Ձեզ շատ շնորհակալ ենք։ Շնորհակալ ենք, որ այդպես ժպտեր եք։ Դա շատ լավ է, որովհետեւ դրական էմոցիաներ է տալիս ու հետագա անելիքները օրդ ավելի լավ անցնում։ Համոզված եմ, որովհետեւ ես ինքս տալիս եմ ժպիտ մարդկանց, որը որ բոլորը կարող են անել, դա ինչ որ տենց լուրջ խնդիր չի, ընդհանրապես ժպտալապետ։ Շատ շնորհակալ ենք ձեզ ամեն ինչի համար, շատ շնորհակալ ենք, որ սենց հետաքրքիր եք, շատ շնորհակալ ենք, որ իրականում կան հայազգը կա ու ապրում է, ամեն ինչի համար շնորհակալ ենք, ընդհանրապես շնորհակալ բառ ենք ասում, բայց ինքը կարա լինի այնքան բովանդակալից, որ ամեն ինչ ներառվի ներգրավի մեջը։ Ուղղակի շնորհակալ ենք, որ կանք ու ապրում ենք։ Շնորհակալություն։ Դուք էլ ապրեք։ Արամ ջան, դու էլ մեր գորը մեզ շնորհակալություն հայտնեց, դու էլ մեր հեռուստադիտողին շնորհակալությունը հայտնի, եւս մեկ անգամ այս գեղեցիկ խանութի հասցեն կարող ես հիշեցնել ու նաեւ կարող ես հրավիրել քեզ մոտ մեր հեռուստադիտողներին գնումներ կատարելու։ Ինչպես ձեզ, այնպես էլ մեր շատ սիրելի հեռուստադիտողներին սիրով հրավիրում ենք Կոմիտաս 45 հասցեում գործող փուչիկների խանութ։ Ինչպես են անունը։ Փուչիկներ, փուչիկների խանութ, փուչիկ ձևավորումներ ընդհանուր Գորարդ Collection։ Ահա։ Նույնիսկ եթե կլինի ձեր ցանկացած դիզայնով ձևավորումներ կամ ֆուրշետ կամ որևիցե առիթ, սկսած ծնունդի կազմակերպչական հարցերից կամ երեխայի ծնունդից հարսանիք կլինի, ամեն ինչը պատրաստ ենք կատարենք զրույցից միջև ձեր նախատրած կետը։ Եվ իհարկե այդ լավ դրական աուրայի մի մասնիկն էլ դառնում ենք մենք, դառնում ենք ուրախություն սփռելով, եւ այդ ուրախությունը համոզված եմ վերադառնալու է ձեզ, որովհետեւ երբ ձեր հյուրը գալիս է եւ տեսնում է ամեն ինչ հրաշալի է եւ ձեր դեմքին էլ կաշեպիտ, դրանից ինքն ավելի լավ է զգում իրեն։ Բայց շնորհակալությունների շարքին ավելացնենք շնորհակալությունը մեր գլխավոր հովանավոր Արլեամ Կետլովին, որը իր տեսակի մեջ Եզակի գյուղատնտեսական հոլդինգի Հայաստանում, որը ունի ժամանակակից եվրոպական տեխնոլոգիաներով ստեղծված ինտենսիվ մրգային այգիներ։ Արլիամ Կետլովում դուք կարող եք գտնել խնձորի տեսականի, ջրերի մեծ տեսականի, բնական հյութեր, մեղր եւ շատ ավելին։ Եվ շնորհակալություն մեր լավ գործընկերոջը Վլադիմիր Ավաքյանի անվան բժշկական կենտրոնին, ասեմ, որ կենտրոնում ցանկացած արդյունք տրվում է, պատասխան տրվում է հենց նույն օրը եւ այդ ամենը կատարվում է առանց հերթի։ Հասցեն Մոսկովյան 15 հեռախոսահամարն է 52 96 41։ Շնորհակալություն մեր հովանավորներին, շնորհակալություն մեր հյուրերին եւ շնորհակալություն ձեզ, սիրելի հեռուստադիտող, որ ձեր առավոտը վստահեցիք հենց մեզ։ Ձեզ հաճելի օրվա շարունակություն։ Մենք ձեզ շատ ենք սիրում, միշտ ճպտացեք, առողջ եղեք, կհանդիպեք վաղը։
Վլադիմիր Ավաքյան բժշկական կենտրոնում արդեն գործում է ժամանակակից համակարգչային տոմոգրաֆը, որն ապահովում է ախտորոշման բարձր ճշգրտություն, հետազոտման գերարագություն, ճառագայթման նվազագույն չափաբաժիններով։ Հետազոտման պատասխանը տրվում է նույն օրը։ Հետազոտությունը կատարվում է առանց հերթի։ Վլադիմիր Ավաքյան բժշկական կենտրոն։